Բարի Սամարացի ընկերությանը որակի բնագավառում տեղական և միջազգային բազմաթիվ մրցանակները շնորհվել են ավելի քան 10 տարի Հայաստանում սննդամթերքի շուկայի ուսումնասիրման արդյունքում։ Բարի Սամարացին հիմնադրվել է 1994 թվականին, երբ հայաստանյան շուկայում որակյալ ու անվտանգ սննդամթերքի կարիքը բավական մեծ էր։ Ընկերությունը մսամթերքի արտադրությունը սկսեց փոքր արտադրամասում, ընդամենը մի քանի արտադրատեսակով։ Դրան այսօր փոխարինում է գերմանական և շվեյցարական ժամանակակից սարքավորումներով աշխատող այս արտադրամասը, շնորհիվ որակն անընդհատ բարելավելու և արտադրանքի տեսականին մեծացնելու ջանքերի։ Լավ արտադրանք ունենալու համար այսօր պահանջում է լավ տեխնոլոգիա։ Այդ տեխնոլոգիաների համար մենք բավականին մեծ գումարներ ենք դրել, որ կարողանանք ունենալ եվրոպականը։ Այսօր որակը շատ կարևոր է։ Եթե մենք այսօր կարողանում ենք աշխատել, դա կարող եմ ասել որակի շնորհիվ է։ Մենք ունենք մի նպատակ, որ կարողանանք մեր անվանը վայել արտադրանք ունենալ։ Մսամթերքում օգտագործվում են տարատեսակ համեմունքներ, որոնք տարբեր արտադրատեսակների համար ապահովում են յուրահատուկ համ։ Ինչպես համեմունքները, այնպես էլ լցոնման թաղանթները ներկրվում են Իտալիայից, Հոլանդիայից և Լեհաստանից։ Ընկերությունն այսօր սպառողին է հասցնում երշիկների, նրբերշիկների, մսային խորտիկների շուրջ 100 արտադրատեսակ։ Այստեղ հատկապես կարևորում են գործարան մտնող հումքի որակը, որի մի մասը տեղական միսն է, մի մասը ներկրված։ Ընկերության տնօրենի հավաստմամբ՝ հումքը բազմաստիճան ստուգում է անցնում նախ անասնաբուժական կենտրոնի մասնագետների կողմից, ապա գործարանի լաբորատորիայում։ Մշտական վերահսկողություն է իրականացվում նաև Առողջապահության նախարարության ազգային ինստիտուտի լաբորատորիայի կողմից։ Բարի Սամարացի ընկերությունում բարձրորակ արտադրանքն ապահովում է նաև եվրոպական հայտնի արտադրող ընկերությունների հետ փորձի փոխանակման շնորհիվ։ Համագործակցում ենք նրանց տեխնոլոգների հետ, գերմանական և շվեյցարական բավականին բարձրակարգ տեխնոլոգ կոնսուլտանտները, տեսնելով մեր տեխնոլոգիաները, բաղադրությունը, զարմացած են մնացել, թե ինչ գեղեցիկ համեր կան։ Մեր նպատակն է մեր սպառողին, հայ սպառողին հասցնել առողջ, էկոլոգիապես անվտանգ սնունդ։ Ստուգված միսը նախ մտնում է սառնարանային արտադրամաս, իսկ հետո վերահսկվում է արտադրության ողջ գործընթացը։ Մսամթերքի եփումն ու ծխեցումը կատարվում է ծխի զտման ժամանակակից տեխնոլոգիայով։ Այն թույլ չի տալիս օրգանիզմին վնասակար նյութերին ներծծվել ապրանքի մեջ և վտանգել մարդու առողջությունը։ Համաձայն տեխնոլոգիական գործընթացի պահանջի, մթերքը այստեղ եփվում է ոչ թե ջրով, այլ գոլորշիով։ Բարի Սամարացի ընկերության արտադրանքը սպառվում է ոչ միայն Հայաստանում, այլև Վրաստանում և Ռուսաստանի Դաշնությունում։ Հայաստանում և արտերկրում կազմակերպվող ցուցահանդեսներին ընկերությունը մշտապես ներկայանում է ավանդական և անընդհատ նորացվող տեսականիով, դրանով ընդլայնելով իր սպառման շուկան մեր երկրում և նրա սահմաններից դուրս։